2017 թվականի հոկտեմբեր ամսվա 25-րդ օրն է եւ աշխատանքային իր ընթացքը սկսում է Բացենյակը բարի առավոտ։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, Լորու Ֆորտունա մարզային հեռուստանկերության եթերում ձեր եւ մեր կողմից շատ սիրելի Բացենյակն է։ Եվ օրը սկսելու համար կարևոր նախապայման է հանդիսանում այն, թե առաջինը ում կտեսնես, առաջին ինչի մասին կմտածես, առաջին ինչ արտահայտություն կլսես եւ ում հետ կսկսես առավոտը։ Կան արտահայտություններ ըստ բրիտանացի հոկեբանների, որոնք կարող են միանշանակ փոխել ձեր առավոտը եւ առհասարակ ձեր կյանքը նաեւ ինչու ոչ միայն, չէ՞, առավոտով չի հանդիսանում, բայց առավոտվա սկիզբը հենց նախապայման է ամբողջ օրվա լավ տրամադրության։ Շատ կարևոր նախապայման անե տեսնել մարդու, ում ամենաշատն է սիրում, ավելի շուտ սիրելի մարդու տեսնելն է ամենագլխավոր նախապայմանը։ Այո, եւ ավելի քան օրը հաճելի կլինի, երբ լսես նրանից այն, ինչ որ ուզում ես լսել։ Արտահայտություններ, որոնք ավելին են, քան ես քեզ սիրում եմ արտահայտությունը, որոնք փոխում են մարդու դրամատրությունը, որոնք փոխում են մարդու էությունը եւ նրանց պարգևում երջանկության հորմոններ։ Հիմա այդ արտահայտություններից առաջինն ասում է Վլադա Վոյանը։ Հա, ես կսկսեմ, քանի որ ինձ թվում է ես ավելի շատ եմ սրանք օգտագործում, քան դու, Անահիտ։ Ապա, քանի որ ես ավելի ռոմանտիկ մարդ եմ, սիրելի հեռուստադիտողներ, ըստ վերլուծության դրանցից առաջինը դա զգույշ եղիր արտահայտությունն է։ Երբ որ դու այդ արտահայտությունը օգտագործում ես, նշանակում է դու մտահոգվում ես նրա համարից, եթե մտահոգվում ես, ուրեմն սիրում ու անհանգստանում ես։ Եթե սիրում ու անհանգստանում ես, ուրեմն հաճախ կարող ես ասել նաև դա հիշեցրեց ինձ քո մասին արտահայտությունը։ Ինչպես նաև կարող ես օգտագործել մյուս միտքը, որ դու կարող ես վերցնել իմ իրը։ Կարծում եմ, որ մենք շատ քիչ մարդկանց ենք իրեր տալիս եւ փոխանակվում մեր իրերով կամ թույլ տալիս, որպեսզի օգտվեն մեր իրերից։ Այսինքն ընդհանուր ունենալու միտքը հենց կարևոր է երջանկ։ Սա այն բանն է, անիդ, երբ որ կարծում եմ, որ ասում եմ ոչ թե ես կամ դու, այլ մենք։ Մենք, այո, միանշանակ։ Դա պետք է, որ քեզ օգնի հոգատարությունը եւ ըստ դիմացինին կարող է փոխանցել երջանկություն։ Մի անհանգստացիր, ես դա կվերցնեմ ինձ վրա։ Սա կարծում եմ եւս շատ կարեւոր մարդ է, շատ կարեւոր բառ է այն մարդկանց միջեւ, ովքեր իրար շատ են սիրում եւ հարգում են։ Սա իմ կարծիքով սիրելի հեռուստադիտողներ չի վերաբերվում միայն սիրահար զույգերին կամ առհասարակ մարդկային հարաբերություններին, երբ որ դու մեկին սիրում ես, ապա կարծում եմ, որ պատրաստ ես նրա որևէ հոգսը վերցնել քեզ վրա։ Ամեն ինչ լավ կլինի, ես քո կողքին եմ, այն որ դու զգաս քեզ չմենակ կամ պարզապես ոչ միայնակ, սա արդեն երջանկության մասին կարող է խոսել եւ այն ամենին, որ մենակ չես պայքարում որևէ խնդրի կամ դժվարության դեմ։ Ամեն ինչ լավ կլինի, ես քո կողքին եմ, արտահայտությունը հաճախ ասակ ձեր սիրելիներին։ Ես բերել եմ քո սիրելի աղանդերը, կարծում եմ, որ սա այն քիչ բաներից է, Անահիտ, որը միայն կարող են սիրահար զույգերն օգտագործել, որովհետև դժվար զարմացնես կամ ինքերդ զարմացնես նրանով, որ դու բերել ես նրա սիրելի աղանդերը, կարծում եմ, որ մենակ հավեսով կուտի ու որ այլ որևէ բան չի կարող դինել այդտեղ։ Բայց ինքերը կհասկանա, չէ՞, որ վայ, դու փաստորեն հիշում ես, ես ինչ աղանդեր եմ սիրում։ Իսկական ընկերությունը այն է, որ նա չի հասկանում, ուղղակի կուտի։ Ու նրանց նույնիսկ շնորհակալություն չի այցելում։ Իսկ ընկերը դժվար հասկանա, ես ինչ որ բան եմ մեզ համար հորինել արտահայտության հիմքը, դա կարող է նորից հասկանալ միայն սիրելին։ Իսկ հիմա կասեմ սիրելի հեռուստադիտողներ մի արտահայտություն, որը կարող է նույնիսկ սիրելի մարդկանց էլ չասել։ Քեզ մոտ ամեն ինչ կարքին է։ Ուղղակի այստեղ կարևորն այն է, թե դու հարցը ինչպես կձևակերպես եւ ինչ պարագայում դա կօգտագործես։ Առավել ռոմանտիկ շարքից է մնա ինձ այդ արտահայտությունը, որը մի անգամից ավելացնում է դիմացինին երջանիկ լինելու զգացողությամբ։ Կարոտում եմ քեզ, սա շատ խորիմաստ արտահայտություն է, որը կարող ենք օգտագործել ոչ միայն այդ ռոմանտիկ սիրային հարաբերություններում, այլ ավար հասարակ։ Չեմ կարող հանդիպել, թե համբերել, թե երբ ենք հանդիպելու արտահայտությունը եւ սպասումը երջանկության ավելի քան արժե, քան հենց այն վարքյանը, որը որ պետք է լինի, այսինքն սպասել, հավատալ, սա եւս լավատեսություն ու ներդաշնակություն է հաղորդում մարդու ներքին նահամակարգին, ներքին զգացողություններին, որը կոչվում է երջանիկ լինել։ Ես ճանաչել եմ։ Դժվար է ասել, Անա, այդ մեր սցենարիստը ինչ է կոնկրետ ճանաչել սիրելի հեռուստադիտողներ, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ եթե այս նախադասությունը ընդգրկվել է այսօրվա մեր շարքում, ուրեմն այն շատ կարևոր է։ Շատ կարևոր է ասել դիմացինին ու հավատալ նրա ուժերին։ Ես գիտեմ, որ դու կարող ես փոխել արտահայտությունը ավելի ուժեղ, քան այլ արտահայտություն դժվար թե լինի։ Ես գիտեմ, որ դու կարող ես ճանալ, ես գիտեմ, որ դու կարող ես կարոտել, ես գիտեմ, որ դու բերել ես իմ սիրելի աղանդերը, սրանք այն արտահայտությունների շարքն են ամփոփում, որոնք դիմացինին սեր ու նվիրում են։
փոխանցում։ Մաղթենք, որ այսօրվա օրը մեր հեռուստատողների համար սիրով լեցուն լինի։ Իհարկե, Անահիտ։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, սեր տվեք ձեր միջավայրին, ձեր ընկերակցող անձանց, սիրեք և սիրվեք բոլորի կողմից։ Իսկ այժմ մեր մոտ փոքրիկ երաժշտական դատար է, որից հետո կվերադառնանք։ Փոքրիկ, բայց սիրով։ Միանշանակ։ Մեր մանկության տարիներին գուցե լինեին այնպիսի հաղորդումներ, որոնց այս պահին հենց այս արտահայտությունն ասելիս դուք էլ հիշեցիք մի քանի հաղորդումներ։ Համոզված եմ, որ այդ հաղորդումների շարքին դասվում է նաև հայտնի ռուսական հաղորդումը, որը հենց առաջին անգամ այսօր է եթեր հերարցակվել։ Խոսքը Պոլի Չուցես հաղորդման մասին է, որը 1990 թվականի հոկտեմբերի 25-ին մտավ հեռուստաեթեր։ Եվ արդեն 27 տարվա պատմություն ունեցող այս հեռուստանախագիծը դժվար է ասել, որ ունեցել է նախատիպ և որը ռուսական չի եղել։ Իհարկե, այսօր նրա շարքերն այնքան են լայնացել, այնքան են հիշողություններն այս հաղորդման շուրջ ավելացել ու մեծացել, որ նույնիսկ թանգարաններ գոյություն ունեն։ Փոքրիկ ակնարկի ձևով մենք խոսենք այս մասին, բայց միանգամից ուզում եմ հարցնել, Վլադին, դու հիշում ես այս հաղորդումը և տնացիներն արդյոք նայում էին և պայքարում էին հաղթանակի համար։ Ես ոչ միայն հիշում եմ, այլ նաև շատ նայել եմ ու ես ավելի շատ նայել եմ ոչ թե նրա համար, սիրելի հեռուստադիտողներ, թե ինչ հարցերի էին պատասխանելու կամ ինչ հարցեր կար նրա կողմից տրված, այլ ավելի շատ թե ինչ են բերում նրանց նվերներ, որը ինձ միշտ ամենաշատն էր զարմացնում, ամեն հաղորդման ընթացքում նորովի նվերներ, նոր կրեատիվ նվերներ։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր հեռուստադիտողներ իհարկե այդ սերնդին պատկանող գոնե մեկ անգամ գոնե տեսել է իհարկե նվերը թե հաղորդումը։ Հաղորդումը կարծում եմ հաղորդումը, բացի այդ մենք ամեն անգամ նայում էինք այն սպասումով, որ այս անգամ հայերը լինելու հյուրեր, որտեղ հաճախակի էին լինում։ Եվ ինչպես հետո պատմության ընթացքում է խոսել հեռուստամեկնաբանը, անընդհատ առանձնացված հատուկ նվերների շարքով ունեցել են թանգարան, որի մասին շատ խոսվել է, և վիճակագրական տվյալների համաձայն այնպես չի եղել, որ հայերը քիչ նվերներ չեն հասցրել Պոլի Չուցես նախագծին, և դրանք այսօր արդեն պատմության մեջ են փաստորեն։ Սիրելի հեռուստադիտողներ, այս հաղորդման առաջին մեկնաբանը եղել է Վլադիսլավ Լիսևը, բայց այնուհետև 1991 թվականից սկսած, նոյեմբերի 1-ից սկսած, մեկնաբանը դարձել է մեզ շատ ծանոթ Լեոնիդ Յակուբով։ Հետո ասում են, որ նա էլ է հայ եղել, չէ՞։ Չեմ կարծում, հայերն էին ասում։ Դե հայերը բոլորին էլ ասում են, որ բոլորն էլ հայ են, եթե այդ տեսանկյունից նայեք, չկա աշխարհում մի մարդ, որ հայ չլինի։ Այ մենք Անահիտը խոսեց այդ նվերների թանգարանի մասին, սիրելի հեռուստադիտողներ, բայց պետք է նշեմ, որ վերջին 12 տարիների ընթացքում է ձևավորվել այդ, այսինքն անցած 12 տարվա նվերներն են միայն թանգարանում, այսինքն Յակոբովիչի նախագծից հետո, և որ նա էր վերցնում։ Ոչ միայն, բավականի տարիներ անց, սկսած 91 թվականի նոյեմբերի 1-ից են ավարել։ Հա, վարել այդ ժամանակ 2005 թվականից սկսած նոր սկսել են թանգարան կառուցել, որը գտնվում է համառուսական ցուցահանդեսի կենտրոնում, կենտրոնական տաղավարում։ Կարծում եմ, որ արժի գնալ մեկ անգամ գնալ, եթե հա։ Ես մաղթում եմ, որ քո նպատակներն իրականանան և դու բոլոր նվերները միանգամից տեսնես։ Անա, գիտես ինչ եմ մտածում, օրինակ բազմիցս տեսել եմ, թե ինչ-որ մարինացված վարունգներ էին բերում և այլն, այս թանգարանում մարինացված վարունգներն ինչպես են դրվում։ Օրինակ դա կարող էր խոսել այն մասին, որ 1994 թվականին, չգիտեմ, XY-անը բերեց մարինացված վարունգ, ասենք Լորվա Կաճաճկու համայնքից, պատկերացնում ես, հրաշալի կլիներ։ Լորվա այդ համայնքից հասնեին այնտեղ։ Այնպես չի, որ չեն եղել, դու այդպես մի թերագնահատիր, առհասարակ գերագնահատիր։ Իսկ ես կարող եմ ասել, որ այս պահին մենք առաջարկում ենք մեր հեռուստատիտողներին տեսանյութ, որը Սյուզին Ալբանդյանն է փորփրել պատմության մասին անդրադառնալով Պոլի Չուցեսից մինչև առ այսօր, ինչպիսին էր հաղորդումը, ինչի հիմք դարավ և ինչ էր իրենից ներկայացնում ի սկզբանե այս նախագիծը, որը շատ նվերներ ուներ։ Սիրելի հեռուստատիտողներ, հրաշքների դաշտը սովետական և ռուսական հեռուստատեսային խաղ է ամերիկյան ճակատագրի անիվը հեռուստաընկերության ռուսական անալոգը։ Հրաշքների դաշտը ծրագրի պատմությունը սկսվեց, երբ Վլադիսլավ Լիսևը և Անատոլի Լիսենկոն հանգստացան սովորական հյուրանոցում։ Ծրագրի ստեղծման գաղափարը ծնվել է ամերիկյան հեռուստատեսության World of Feel հեռուստասերիալը դիտելու ժամանակ։ Տրանսֆերտի անունը Վլադիսլավ Լիսևը վերցրեց Տոլստոյի Ոսկեբանալին կամ Փինոքիոյի Արկածները հեքիաթից։ Ծրագրի պրեմիերան տեղի ունեցավ 1990 թվականի հոկտեմբերի 25-ին ԽՍՀՄ կենտրոնական կոմիտեի առաջին ծրագրում։
Վլադիսլավ Լիստիևը առաջին հաղորդավար ներապացուցադրվեցին տարբեր առաջատարների հետ կապված խնդիրները և վերջապես 1991 թվականի նոյեմբերի 22-ին հայտնվեց նոր գլխավոր հաղորդավար Լեոնիդ Յակուբովիչը։ Յակուբովիչի օգնականները մի քանի կին մոդելներ են ներառյալ մշտական օգնական Ռիմա Ագաֆոշինան, որը 1996 թվականից սկսած խաղացողների երեխաների համար բացում է գուշակված նամակներ և նվերներ է ներկայացնում։ Պարսվաբանական հաշվարկը ցույց է տալիս, որ 25 տարվա ընթացքում ծրագրին մասնակցել է մոտ 12,000 մարդ։ Թմբուկի ետևում գտնվող ստուդիայում սովորական հարցերից բացի մարդիկ բազմիցս նշում էին իրենց մասնագիտական տոները, շինարարների օրը, բժիշկների, նախարարների, ոստիկանների և այլ օրեր։ Հրաշքների դաշտում տարվա հատուկ հարցերը միշտ առանձնացել են հատուկ հանդիսավորությամբ և գունագեղությամբ։ Սյուզաննա Նալբանդյան, Բացենյակ։Մենք վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ եւ շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերուհի Սյուզի Նալբանդյանին շատ հետաքրքիր նյութի համար։ Այժմ կխոսենք մի մարդու մասին, Անահիտ, կարծում եմ, որ նրան էլի ճանաչում է ամբողջ աշխարհը։ 1881 թվականի հոկտեմբերի 25-ին է ծնվել սիրելի հեռուստադիտողներ աշխարհահռչակ նկարիչ Պաբլո Պիկասոն։ Եվ ֆրանսիական նրավրցինը, ֆրանսիական ծնունդով նրավրցինն աշխարհին հայտնի է դարձել բազմաթիվ կտավներում, բազմաթիվ աշխատանքներում։ Պիկասոն իր երկարատև կյանքի ընթացքում ստեղծել է 50,000 աշխատանք, 1,885 նկար բարեկամներ և 1,228 քանդակ, 2,880 կերամիկա, մոտ 12,000 գծագիր, հազարավոր կրկնօրինակումներով։ Սիրելի հեռուստադիտողներ, Անահիտը նշեց նրա այդ գործերի քանակությունը և նրանց արժեքը, թե ինչպեսի կարևոր բան են թողել պատմությանը, բայց փոքրիկ այդ պատմական ակնարկ կատարեմ, թե նա որտեղ է ծնվել և ինչով է զբաղվել մինչ Պաբլո Պիկասո դառնալը։ Նա, ինչպես արդեն նշեցինք, ծնվել է 1881 թվականին այսօրը։ Նա ծնվել է Ֆրանսիայում և երկար ժամանակ ապրել է հենց այնտեղ, սիրելի հեռուստադիտողներ։ Նա հանդիսանում է այդ նկարչության կուբիստական հիմքի հիմնադիրը, այդ ուղղության հիմնադիրը։ Աշխատել է բազմազան ժանրերում, նպաստելով դրանց զարգացմանը։ Կարծում եմ, որ նման մարդիկ քիչ կան, որ ոլորտում աշխատում են, այդ ոլորտը զարգացնում են, Անահիտ։ Սակայն Պիկասոն իր սկզբնական այդ վաղ տարիքում, այդ մանկահասակ տարիքում և երիտասարդության ընթացքում զբաղվել է միայն այդ ռեալիստական գործերով, նկարել է ռեալիզմ, սակայն ժամանակի այդ տեխնիկական վերելքը և ամեն ինչը նրա վրա մեծ ազդեցություն են թողնում և նա սկսում է արդեն այլ հավաքածուներ թողարկել, արդեն այլ գաղափարներով, սիրելի հեռուստադիտողներ, որտեղ առաջնայինությունը տրված էր գաղափարներին և տեխնիկային։ Բացի այդ, նրան աշխատանքները այնպիսի մեծ համբավ բերեցին, որ նա դարձավ 20-րդ դարի ամենաազդեցիկ նկարիչներից մեկը, սիրելի հեռուստադիտողներ։ Ամենաազդեցիկ նկարիչներից մեկը, լինելով հանդերձ, նա իր կարողությունների համար ժառանգություն չէր թողել բարեկամներ, և քանի որ Պիկասոն ոչ մի կտակ չէր գրել, ապա նրա մահվան նրագության համար Ֆրանսիայի կառավարությունը վճարել էր իր աշխատանքների և մյուս հավաքածուների տեսքով նրա ժառանգներին։ Եվ այս աշխատանքները ցուցադրվել են Փարիզի Պիկասոյի անվան թանգարանում։ 2003 թվականին Պիկասոյի բարեկամները թանգարան են նվիրել նրա ծննդավայրին, Իսպանիայի Մալագա քաղաքին, որտեղ գտնվում է Պիկասոյի գլխավոր թանգարանը, որտեղ իր գլխավոր արժեքները եւս այսօր նա թանգարանում պահպանվում են եւ շատ-շատ զբոսաշրջիկների հրավիրում հենց այստեղ, Մալագա։ Ինչ հետաքրքիր բան է կյանքը, Անահիտ, որովհետեւ որքան որ ես եմ նկատել, բացառություններ են կազմում այն արվեստագետները, ովքեր լավ կյանքով են ապրել, սակայն Պիկասոն էլ նրանց մեջ չէր մտնում ցավոք սրտի եւ նա էլ բավականին դժվար կյանք է ունեցել այդ առումով։ Եվ չուներ վաճառք։ Առհասարակ Պիկասոն այն նկարիչներից էր, ով իր արվեստը ներկայացնելու համար չուներ շուկա հարգելի հեռուստատողներ և կարողություններ ավելի քիչ է, ինքան կարելի է ենթադրել ու պատկերացնել։ Նա չուներ շուկա և չէր զգում կարիքը նաև վաճառքի, գուցե և զգում էր, բայց այդուհանդերձ չկար պայմաններ, որպեսզի նա կարողանար։ Բացի այդ, Պիկասոն ուներ նաև հայտնի նկարիչների հավաքածուներ, որը ևս վաճառքի երբեք չի հանվել։ Այնուամենայնիվ, հետո ֆրանսիական կառավարությունը իհարկե դա գնել է և կտակ ձևակերպել, ու այսպես թողնել նրան նաև գրական ժառանգություն, արվեստի ժառանգությունը։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք գտնվում եք Իսպանիայում և մասնավորապես Մալագա քաղաքում, ապա անպայման այցելեք Պիկասոյի թանգարան, քանզի դուք մեծ բավականություն կստանաք այդ աստվածատուր շնորհքի տեր մարդու այդ գործերից։
Եվ մեկ անգամ հիշեցնենք, որ այսօր նրա ծննդյան օրն է եւ նա ծնվել է 1881 թվականի հոկտեմբերի 25-ին։ Կարծում եմ արժե շնորհավորել բոլոր այն անձանց, ովքեր ինձ համարում են Պիկասոյի արվեստը գնահատող մարդիկ։ Միանշանակ։ Մենք առաջարկում ենք երաժշտական կատարում, որից հետո արդեն տաղավարում կհայտնվենք մեր հյուրի հետ միասին ու ամենակարևոր թեմաների մասին ենք խոսելու։ Հեռու մի գնացեք։ Երբեմն քաղցրակերությունը կարող է անցնել չափը ու հասնել այն կետին, որ անընդհատ զգաս դրա պահանջը, բայց երբ որ հրուշակեղեն ավելի գեղեցիկ տեսքով է լինում, միտեսակ օբսուսալդ գալիս է, որ դրան ուտես։ Այս նախավանը նրա մասին է, որ այսօր մեր տաղավարում այնպիսի մարդ է, ով հենց այդ գլուխգործոցների հեղինակ է։ Նաև այսպես ներկայացնենք իհարկե մեր հյուրին, Տաթև Գալստյանը, Բացենյակի տաղավարում հրուշակագործ եւ դիզայներ։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ Ինչպես եք սկսում ձեր առավոտը, ինչպես եք արթնանում։ Ինչպես բոլոր առավոտները աշխատանքային, պատրաստվում եմ։ Սուրճ խմում եք։ Անպայման։ Ինչոր քաղցը։ Առավոտը սկսվում է մեկ գավաթ տաք եւ քաղցր սուրճով։ Իսկ ձերից պատրաստած քաղցրավենիքով։ Ոչ միշտ։ Օրինակ այս առավոտ հասցրել եք ձեր քաղցրավենիքով սուրճ ըմպել։ Քաղցրավենիքով ոչ, սուրճ ըմպել եմ։ Սուրճ ըմպել եք։ Ես մինչև այն ամենի ինչը, որ աշխատանքի հետ է կապված, մինչև դրան հասնելը մի քանի կարևոր հարց։ Իսկապես քաղցր ուտելը ախորժակ է փակում, գիրացնում է, չգիտեմ։ Դուք որպես մասնակից ամեն օր գործ ունեմ քաղցրավենիք եւ տորթերի հետ, այնուամենայնիվ շատ սիրում եմ։ Քաղցրն իմ կյանքի անբաժանելի մասն է։ Չեմ հոգնում, չի ձանձրացնում ինձ, ու հաճելի է։ Չգիտեմ, ինձ համար շատ հաճելի է։ Իսկ առհասարակ հրուշակագործության մասին, այսպես հասնելով դեպի այն ամենի ինչը, որ ձեր աշխատանքի հիմքում է գտնվում, հա, եւ որ ստացվում է գեղեցիկ, չգիտեմ, 3-4-5 ժամ գուցե աշխատանք եք տալ դրա վրա ու դանակը դշ նկատի ունեմ, կիսում է այն ամեն, բայց չեք ափսոսում։ Ոչ, դա էլ աշխատանքի արդյունքն է, որ պետք է վայելի պատվիրատուն։ Այ երբ որ ինչ-որ միջոցառման եք հրավիրված լինում կամ ինչ-որ խնջուկի եւ այլ ընկերության արտադրանք է լինում, հեշտությամբ եք ուտում։ Հարմարվում ենք։ Հիմա հասնենք հենց աշխատանքի բուն նպատակին։ Իհարկե, ուզում եմ մի քիչ հետ գնանք ժամանակի մեջ, ինչը ձգեց դեպի հրուշակագործություն, եւ հրուշակագործությունը միայն այն աշխատանքը չէ, որը հենց իրենից ներկայացնում է նաեւ դիզայն, մոտեցում, համի որակ, չգիտեմ, պահանջար, գրավչություն։ Երբ այս ամենը քաշեց Տաթևին իր ուղությամբ։ Ոչ երկար տարիներ, վերջին մի քանի տարիներն են, Անահիտ ջան, սա իմ թերևս երկրորդ մասնագիտությունն է։ Առաջին մասնագիտությունս մանկավարժի մասնագիտությունն է, երկրորդը որպես հրուշակագործ դիզայներ։ Հետաքրքրությունս բավականին երկար ժամանակվանից է, հասունացավ հասավ այս կետին, որ արդեն պիտի դառնա մասնագիտություն, ոչ զբաղմունք։ Ու այդպես, հիմա արդեն ոչ միայն պատվերներն եմ կատարում, ոչ միայն հրուշակագործության բնագավառում եմ, այլ նաև սովորեցնում եմ։ Մեր սերնդին դեռևս մի քանի տարի առաջ, հա, երբ որ մենք փոքր էինք, սովորաբար տղաները մեքենաներն էին քանդում հավաքում, իսկ աղջիկները ավազից թխվածքներ էին պատրաստում։ Այդ ժամանակ կար նման ձիրք, որ հետո արդեն ավելի մեծ տարիքում ծնողներս ավելի հեշտ կօգնեն, երևի։ Կարծում եմ հենց հիմա մենք մեզ դիտում են ու ասում են, այո, այո, Տաթևն էլ է ավազից լիքը տորթեր պատրաստել։ Եվ ոչ միայն ավազից, չէ, հողից էլ։ Դու կերել ես։ Չեմ փորձել ոչ միայն։ Պատրաստել անձամբ ես եմ փորձել։ Ստացվում է։ Իսկ մի բան հարցնեմ, սպառման շուկայի հետ կապված, թե միջոցառումները միշտ մեզ մոտ շատ են լինում, քաղցրավենիքն էլ ամենապահանջված բանն է, որ միշտ լինում է սեղաններին։ Վանաձորում հեշտ է սպառումը իրականացվում, հաճախորդների թիվը մեծ է։ Ոչ այդքան, սակայն կան պատվիրատուներ, որոնք միշտ են, միշտ քեզ հետ են, անբաժան են, դու կարողանում ես բավարարել իրենց պահանջմունքները, այն ամենը, ինչ որ իրենք ցանկանում են, անես այնպիսին, ինչպիսին, որ իրենք սիրում են, արդեն դու դառնում ես իրենց ընտանիքի անդամը, իրենց ճաշակի ընկերը, կարողանում ես ամեն ինչ անել այնպես, ինչպես որ իրենց հաճելի է։
մեկ այլ բան է քո ճաշակը թելադրելը, մեկ այլ բան է դու ընկերանաս այդ ճաշակին, որը որ իրենք թելադրում են։ Շատ լավ, հիմնականում ով է ձեր պատվիրատուն, ինչ է պահանջում, չգիտեմ, պահանջումը ավելի շատ այսօր նաև բեզ է, հա, եթե մի քիչ ավելի մարանանք մարդիպան, չգիտեմ, ինչն է պահանջում լորեցին, վանաձորցին, հիմնականում սպարմաշուկան, եթե չեմ սխալվում։ Տարբեր են ճաշակները, Անահիտ ջան, տարբեր են, բայց հիմնականում մաստիկով աշխատանքներն են ավելի նորաձև, ավելի գեղեցիկ և պահանջարկը մարդիպանով և մաստիկով աշխատանքների հետ է։ Ամենաերկար աշխատանքը թվածքը, որ պատրաստել եք, քանի ժամ է խլել ձեզնից։ Ժամ անգամ օրեր։ Անգամ օրեր։ Հարսանեկան տորթերը, որոնք անգամ օրեր։ Օ։ Իսկ որոնք են այն ժամանակը հատվածները, երբ որ դուք աշխատանքը չեք հասցնում։ Եթե անկեղծ իմ կյանքում չհասցնել գաղափար չկա։ Այսինքն իմ օրը այնպես է ծրագրած, պլանավորված, որ իմ բոլոր աշխատանքը պիտի օրվա վերջում ավարտին հասնեն, կամ եթե ավարտին հասված չեն, ուրեմն հաջորդ օրվա պլաններում այդ ծրագիրը կա, իմ կյանքում չհասցնել, չկարողանալ կամ չստացվեց, այդ գաղափարները չկան։ Հիմա էլ նա պատվերի սեղանի մոտից է մի անգամ շտապել մեր եթեր և պետք է դերևս հասցնի, իսկ ես ուզում եմ շտապել ու հասցնել, ասեցիք սովորեցնում եք նաև ոչ միայն ինքներդ եք պատվերներ վերցնում, աշխատում, նաև սաներ ունեք, ինչպես են ընտրվում սաները, գուցե կա տարիքային սահմանափակում, այ ասենք մեր հեռուստատեսող 55-ամյա տիկին ալվարդը կարող է սովորել, հեշտ է։ Կարող է սովորել։ Մեզ մոտ տարիքային սահմանափակումներ չկան, մեզ մոտ սովորում են բոլոր այն աղջիկները, բոլոր այն կանայք, բոլոր այն իգական սեռի ներկայացուցիչները, ովքեր դեռ չեն եղել։ Ոչ։ Բոլոր այն իգական սեռի ներկայացուցիչները, ովքեր ցանկանում են պատրաստել համեղ և գեղեցիկ տորթեր, չկան տարիքային սահմանափակումներ։ Այս պահին աշխատանքս դպրատուն ուսումնական կենտրոնում է, և որպես անհատական դասընթացներ, և որպես խմբային դասընթացներ, տարիքային սահմանափակում չկա, անգամ սովորում են փորձառու մայրիկներ, անգամ ունեմ սան, ով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից է, եկել է Վանաձոր, հրուշակագործ, դիզայների մասնագիտությունը ստանալու համար։ Դիզայներության մասին մի քիչ էլ անցում վերջերս էր, չէ՞, երբ Ձմերուկի փառատոնը անցկացվեց։ Դա ինչ էր, մի քիչ նախորդ ամիս, մի քիչ մոտ։ Ուրեմն մեզ մոտ ուսումնական կենտրոնում շատ հաճախ անց են կացվում բաց դասեր, ակցիայի շրջանակում դասեր, մաստեր կլաս կոչվող դասերը, այսինքն ինչ է դա իրականում, բացենք փակագծերը, այն մարդիկ, ովքեր ցանկություն չունեն ամբողջ դասընթացին ներկա գտնվել կամ սովորել ամբողջ դասընթացը, իրենք կոնկրետ այդ օրը գալիս են, մասնակցում են մեկ դասին, ինքը կոչվում է անվճար դաս, դասի սովորելու համար իրենք գումար չեն վճարում, ընդամենը վճարում են նյութածախսի շատ փոքրիկ գումարը, ներկա են գտնվում կոնկրետ այդ օրվա այդ դասին։ Դրանք հաճախակ են մեզ մոտ կատարվում, անցած ամիս հենց Ձմերուկն է եղել, ինչպես դուք նշեցիք։ Շատ լավ։ Հետաքրքիր է արդյոք աշխատել երեխաների կամ առհասարակ այն մարդկանց հետ, ովքեր ուզում են հրուշակագործ։ Առաջին մասնագիտությունը մանկավարժոքնում է նաև այն, ինչը դուք գիտեք, փոխանցել մյուսներին։ Հավատացեք, որ այո։ Հավատացեք, ավելի հաճելի է սովորեցնել, ավելի հաճելի է լինել այդ բնագավառում, քան միայն որպես պատրաստող։ Շատ հաճելի է, իմ օրը իրենք հագեցնում են, ես իրենցով շատ երջանկանում եմ, ամենակարևորը, որ նրանց պատրաստածը ոչ միշտ, սակայն սիրով եմ համտեսում, սիրով։ Այ մի հարց կուզեն այդ տալ, իհարկե հրուշակագործ և դիզայներ դրանք անպայման պետք է փոխկապակցված լինեն, բայց այնուամենայնիվ, եթե առանձնացնենք, ավելի շատ հրուշակագործեք, թե ավելի շատ դիզայներ։ Երկուսը միատեղ է այդ մեր աշխատանքում, առանց մեկը մյուսի չի կարող լինել։ Ինչպես ասենք, ֆորտունա մարզային լրատվականը չի կարող լինել առանց բացենյակի։ Շատ տիպիկ համեմատը։ Դրանք փոխկապակցված են իրականում, և դու կարող ես պատրաստել շատ համեղ տորթ, բայց այդ համեղ տորթը պատվիրատուին ներկայացնելու համար ինքը նույնչափ գրավչություն պետք է ունենա, պետք է արտաքնապես գեղեցիկ լինի, որը գերող է մարդկանց։ Սննդապանները, դիետոլոգները միշտ այն կարծիքն են բարձրաձայնում, հա, որ երբ ուտելիք գեղեցիկ է, այն ավելի շատ է իրենա այո ձգում և ավելի ախորժաբեր է լինում։ Համի որակի մասին կարող է խոսել նաև աշխատանքի մոտեցումը, ինչ սկզբունքներով եք աշխատում, որ և գեղեցկությունը, և որակը չտուժի,
ի վերջո կարող ենք, չէ, հանդիպել շատ գեղեցիկ, բայց եւ վտանգավոր, չգիտեմ, նյութերով։ Անահիտ ջան, առաջին հերթին աշխատանքի մեջ պետք է սեր լինի։ Դու ամբողջ մոռանում ես բոլոր խնդիրները։ Դու նվիրվում ես քո աշխատանքին այդ պահին ու պատրաստում ես, սիրով ես պատրաստում։ Չգիտեմ ինչու ես այսքան տարիների աշխատանքիս ընթացքում համոզվել եմ, որ աշխատանքս գեղեցիկ է, արժեքավոր է, եթե այն սիրով է պատրաստվում։ Իսկ այսքան ժամանակահատվածում, ինչ դուք ծավալել եք նման գործունեություն, ամենաբարդ պատվերը ո՞րն է եղել։ Ամենաբարդ պատվերը եղել է հարսանեկան տորտ ու այդ ամենաբարդ պատվիրատուն եղել է եղբայրս։ Իսկ դու պետք է անեիր այնպես, որ լիներ իր պահանջով ամեն ինչ։ Պատկերացրեք, վայ Անահիտ ջան, 4-5-րդ օրը պատրաստ է եղել տորթը հարսանեկան, 5 օրվա տաժանակիր աշխատանք, որի արդյունքում ծնվեց ստանդարտներից մի քիչ ավելի մեծ 5 հարկանի տորթ։ Բրավո։ Նո՞ւմ է դա նպահել։ Ես ափսոսացի արդեն այդ տորթ, իր մարդը 5 օր աշխատում է, հետո պետք է լավ, ինչ խնդիրներ եք բախվում ոլորտում, կան ինչ-որ խնդիրներ։ Հավատացեք, ոչ։ Ո՞րն եք համարում ձեր աշխատանքի գլխավոր արդյունքը, գրավականը։ Երևի թե երջանիկ լինելը։ Այսինքն, որ երջանկություն զգում եք, փոփոխվածում եք։ Այո, այո, երջանիկ, այո։ Կենս ուրախությունը եւ երջանկությունը ազդում է քո առօրյայի վրա։ Իսկ այդ առօրյայի մի մասը քո աշխատանքն է։ Մենք գիտենք նաև, որ աշխատանքի երբեմն հանգարում է փոքրիկը։ Այո։ Չգիտեմ, գուցե նա ինչ-որ բան է գողանում, գուցե նախորդ շերտն է տանում պահում, ինչ-որ մայր։ Հասնում ենք պահել։ Այո։ Հասցնում եմ, հասցնում եմ, իրականում չի խանգարում, աշխատանքս ավելի գեղեցիկ է իրենով և ավելի գրավիչ է, երբ առաջին քննադատը հենց փոքրիկս է։ Այսինքն ամեն առաջին քննադատը հաջողող հարցը հենց փոքրիկն է փաստորեն։ Այո։ Այն ինչպես եք պատկերացնում ձեր մասնագիտության, ձեր գործունեության ոլորտի ապագան, ինչպիսին է տեսլակում կոչվածը։ Պատկերացնում եմ նորից նույն աշխատանքը սաների, աշակերտներից հետ միասին։ Այսօր քանի աշակերտ ունեք մոտավորապես։ Անահիտ ջան, այսօր երկու փուլով է կատարվում դասընթացները, եւ անհատական, եւ խմբային։ Անհատականը 1-ն է, խմբային խմբում աշակերտների թիվը 8-ն է։ Որքան ժամանակում մարդ կարող է սովորել մինիմալ նորմերը, որ գեղեցիկ ու նաեւ համեղ տորտ կարողանա պատրաստել։ Առաջինը դե ըստ կարողության, ըստ ցանկության, եւ երկրորդը, եթե վերածենք ժամային առումով, 3 ամիս։ 3 ամսում կարողանան։ Այո։ Ինչ նրբություններ գոյություն ունեն ոլորտում։ Մի շարք նրբություններ, որոնք ավելի գեղեցիկ եւ անթերի են դարձնում աշխատանքը։ Շատ նրբություններ, որոնք ես ինքս որպես մասնագետ շատ հետեւողական եմ։ Այսինքն հետևում եք, թե ինչն է փոխվում, այ ասացիք պահանջարկը այսօր մարտիպանի զարդարանքն է, չէ՞, ավելի շատ։ Հետևում եք, թե ինչ առաջարկում։ Այո, իհարկե, իհարկե։ Իհարկե, հետևում ենք նորաձևությանը, հետևում ենք այնինչ նորաձև է, այնինչ գեղեցիկ է, այնինչ պահանջարկ ունի։ Միանշանակ փոխվում են ժամանակի հետ, փոխվում են նաև պահանջները։ Այ մի հարց, որ այս պահին ինձ ամենը շատն է հետաքրքրում, սաների մեջ տղաներ կան։ Ոչ։ Սաբակ։ Հաշնոր տղաներից ավելի լավ հրուշակագործներ կստացվեն։ Դու քեզ ես ակնարկում։ Ոչ։ Ոչ, կապլիցի։ Կապլիցի։ Եվ արդեն դեպի Վլադի այն հարցին, որ տեսլականի հետ կապված, արդյոք ունեք ցանկություններ կամ նախագծեր պատվերները նաև Վանաձորից, Լոռու մարզից դուրս հանելու համար, եւ եղել են նաև մարդիկ, ովքեր որ ծեր պատրաստած տորթը ցանկացել են ընդեն, ասենք, դրսում, ոչ միայն Վանաձորում։ Պատվերներ Անահիտ ջան, իհարկե, պատվերներ լինում են մարզերից, Լոռու մարզից, պատվերներ լինում են նաև Երևանից, առաքումը կատարվում է Երևան, լինում են, իհարկե լինում են։ Ինչպես որ աշակերտների թիվն է ընդլայնվում, մեզ դիմում են մարզերից, մեր աշխատանքին հետևում են բոլորը, Facebook-յան կայքում կարողանում են հետևել մեր աշխատանքին, մեր աշխատանքների ընթացքին, իրենք էլ տալիս են իրենց գնահատականը, միանում են մեր խմբին եւ դառնում են մեր սանը։ Այ
այն ինչը որ պահանջարկ չէ, լինում են հաճախ, երբ որ ասում են, չգիտեմ, իմ երեխան 2 տարեկան է, չարաճճի է, նրա համար ինչ որ մի հետաքրքիր բան պետք է տորթի, պետք է պատրաստվել։ Հաճախ եք ձեր սեփական մոտեցումները փոխանցում, թե պատվիրատուն ինչ ցանկանում է, այն էլ հանձնում եք կրեմին, ալյուրին ու շաքարավազի։ Չէ, շատ հաճախ իմ երևակայությունը լինում է ինչ խոսք։ Լինում է նաև, երբ պատվիրատուն ցանկանում է, բայց դա դու իրականություն չես կարող դարձնել։ Ինձ համար իմ աշխատանքում կան ստանդարտներ, որոնք ես պահում եմ։ Օրինակ, պատվիրատուն կարող է զանգահարել, ինքը պատվիրել տորթ և պատվիրել այնքան մեծ սրբապատկերով լինի այդ տորթը, որ անգամ խնդիրը, այո, անգամ խնդիր լինի տեղափոխելը։ Այսինքն իմ աշխատանքի մեջ կան բաներ, որոնք որքան էլ որ ցանկանում է պատվիրատուն, այնուամենայնիվ դա չի ստացվում։ Ես հոգևոր արժեքներ սիրում եմ պահել։ Այնինչ որ թանկ է, այնինչ որ հոգևոր է, ես դա չեմ սիրում նյութականացնել։ Այնինչը որ հոգևոր է, դա թողնում ենք այդպես, ինչպես որ կա։ Մենք, ես չեմ սիրում դա նյութականացնել, ինչպես դու ես ասում, այդ գեղեցիկ տորթը պատրաստվում է վերջում դանակով։ Ես հիշում եմ վերջերս սոցիալական ցանցերում հանդիպեց խաչ տորթի վրա և հոգևոր շատ այր էր, միանգամից բարձրացրեցին այսպես աղմուկ, որ մի արեք այդպես պետք է արժեք։ Ես ինքս որպես մասնագետ, ես ինքս որպես կնունքի տորթի խաչ են պատվիրում։ Այդ կնունքի տորթի խաչը ես ինքս ունեմ պատրաստած, այդպիսի տորթ է շատ։ Կարող է լինել այնպիսին, որ դա չխանգարի ոչ մի բանին, իրեն հերացնեն շատ զգուշությամբ, պահեն, ինքը, ես ավելի շատ դրանք փորձում եմ տարոսիկների ձևով ներկայացնել, որպեսզի հանվի զգուշությամբ և պահվի։ Կարճ, ասած դանակ չկա։ Այո, ես չեմ սիրում նման բաներ ու դեմ եմ, ես ինքս որպես մասնագետ դրան դեմ եմ երբեք։ Շատ լավ։ Այ հաճախորդների հետ այդ անընդհատ տևական շփումը միշտ է լավ արդյունք տալիս, այսինքն միշտ իրար հասկանում եք, թե երբեմն խնդիրներ են լինում հաճախորդների հետ։ Հիմա ասեմ, երևի թե չհավատակ, այսքան տարիների մեջ որևէ հաճախորդի հետ որևէ խնդիր չեմ ունեցել։ Եթե եղել են այդ խնդիրները, այնքան գեղեցիկ ենք շրջանցել, որ անձնական վիրավորանք թե ինձ, թե տվյալ մարդու անձին երբևէ չի եղել։ Բնականաբար։ Ամեն դեպքում յուրաքանչյուրս մեր աշխատանքում առանձնացնում ենք կետ, որն ավելի շատ ենք սիրում։ Գուցե դուք առանձնացնեք հարսանյաց առիթների թխվածքները, որոնք ավելի հետաքրքիր են, կրեատիվ են, գուցե մանկական տորթերի ավելի շատ որ պատվերների վրա եք սիրով աշխատում և ավելի սպասում, որ վայ Երանի հաջորդ պատվերը սա լինի, ոչ թե սա ասենք, կան այդպես։ Բոլոր պատվերները շատ պատասխանատվությամբ եմ ընդունում, բայց ամենաշատ այնուամենայնիվ հարսանեկան տորթերը մնում են իմ կիզակետում։ Օ, շատ լավ։ Հետաքրքիր է իհարկե, բայց գուցե հարստատողներ կան, ովքեր ցանկանում են սովորել ձեզ մոտ, կամ պարզապես ունեն առիթ, ասենք առաջիկա մենք Վլադի Ծննդյան տարեդարձն նշելու և պատվիրում ենք տորթ, ինչպես գտնեն Տաթև Գարեստյանին։ Ուրեմն սոցկայքերում կան մեր աշխատանքները, հիմնականում մեր պատվերները սոցկայքերի միջոցով է լինում, բայց արդեն գիտեն ինձ և զանգահարում են, գրում են պատվերներից մի քանի օր առաջ։ Այսինքն նաև աշխատում եք դպրատուն ուսումնական։ Այո, դպրատուն ուսումնական կենտրոնում, նաև դիմում են այնտեղ։ Շատ լավ։ Ձեր խոսքը մեր հեռուստատողներին, ինչ եք մաղթում։ Քիչ ուտեն թխվածք, շատ ուտեն թխվածք, չուտեն թխվածք։ Մաղթում եմ, որ առողջ լինեն ամեն դեպքում։ Քաղցրակերությունը շատակերություն չէ, եկեք այդտեղից սկսենք։ Ցանկանում եմ, որ առողջ լինեն, երջանիկ լինեն, խաղաղ լինի մեջ բացվող յուրաքանչյուր առավոտը, ամենակարևորը։ Շնորհակալ եմ։ Ուրախ առիթներ ավելի հաճախակի։ Այո, դա էլ իր հերթին։ Ուրախ առիթները Վանաձորում շատ լինեն։ Նաև վերջում մաչելության մասին սահմանագից կամ մաչելի կարելի համար ձեր աշխատանքի պատուգը։ Այո։ Ոչ թանկարժեք էլ չեմ կարող համարել, այո, սովորական։ Այն ինչը կարող է Լորետին իր դրամապանակի սահմանը։ Այո, միանշանակ, դա ամենակարևոր պայմանն է։ Շատ լավ, շնորհակալ։ Չնեղացնել ոչ մեկին։ Շնորհակալ ենք։ Տաթև Գալեստյանն էր հրուշակագործ դիզայներ Բացենյակի տաղավարում, ասում ենք շնորհակալություն Տաթևին մեզ հյուրընկալելու համար։ Մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստադիտողներ, և ավելի շատ քաղցրավենիքից օգտվեք։ Իսկ մենք այս ընթացքում կպարզենք, արդյոք Վլադը դառնա այն միակարական սեր ներկայացուցիչ, ով կուսուցանի Տաթևին։ Սիրելի հեռուստադիտողներ, ես միանգամից կասեմ, որ բնականաբար ոչ, որովհետև ես այդ ոլորտից շատ հեռու եմ։ Նա սովորաբար երևի հելավ չասեմ եթերում, եթերից դուրս մնացեք մեզ հետ, ալիքը փոխել չի կարելի։
Եվ հաճախ երբեմն կարելի է խոսել այն ամենի մասին, ինչի մասին ուզում ենք, որ լինի, հարգելի հեռուստատողներ, մենք իհարկե չբարձրաձայնեցինք, բայց մեր երազանք այս պահին եւս իրականությունը մեկ գավաթսուր չէ հայտնվել, իհարկե մեր ռեժիսորն ասաց քաղցր չի կարելի ձեզ, որովհետեւ դուք եթերում եք, այն ամենայնիվ ես կարծում եմ եթերից հետո քաղցր կարելի է, չէ՞։ Հուսամ բրիտանացի գիտնականները չեն ապացուցել, որ եթերի ընթացքում շոկոլադ կամ քաղցր են օգտագործում։ Ես էլ եմ կարծում, իսկ առհասարակ քաղցրն ու կոնֆետը ունի 3000 տարի տարվա պատմություն եւ առաջին կոնֆետները հայտ են եկել Եգիպտոսում 3000 տարի առաջ։ Առաջին կոնֆետների պատրաստման համար բարեկամներ հին եգիպտացիներն օգտագործել են խուրմա եւ մեղր, իսկ հին հռոմեացիները ընկույս եւ մեղր, արաբները նուշ եւ թուս, ռուսները մեղր, մատ եւ թխկու հյութ։ Իսկ հայ ժամանակներում դեռևս շաքարավարձ չէր արտադրվում, դրա համար էին այս ազգերն ընտրել այս մեթոդները։ Սիրելի հեռուստադիտողներ, 16-րդ դարում Եվրոպայում այսպես կոչված շոկոլատամոլություն է առաջանում անահիտ, բայց այնուամենայնիվ կային մարդիկ, սիրելի հեռուստադիտողներ, ովքեր շոկոլատին կախարդական ուժեր էին վերագրում եւ նույնիսկ վախենում էին նրան դիպչել։ Սակայն շատ հետաքրքիր փաստեր են առաջ քաշել գերմանացի գիտնականները, սիրելի հեռուստադիտողներ։ Ըստ նրանց, այն մարդիկ, ովքեր կոկոսային միջուկով կոնֆետներ են նախընտրում, ստեղծագործող անհատներ են։ Ընկույզով այդ ընկուզային միջուկով կոնֆետներ նախընտրողները ամաչկոտ են։ Բալից պատրաստված միջուկով նախընտրողները, նրանք ավելի վճռական եւ սկզբունքային են, իսկ այ ելակից պատրաստված այդ միջուկները նախընտրողները անուղելի ռոմանտիկներ են, սիրելի հեռուստադիտողներ։ Ինչեր ես բացահայտում իմ մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, ես եւ ելակի մեջ եմ մտնում, եւ կոկոսի մեջ եմ մտնում, եւ ընկույզի մեջ եմ մտնում։ Բոլորի մեջ։ Բազմաֆունկցիոնալ, բազմաշոկոլատային անձ։ Բազմաշոկոլատային, այո, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ հա 19-րդ դարում Ռուսաստանում կոնֆետները տրվում էին միայն անվանի երեկույթների ժամանակ։ Մեծ տիսական արարողություններ պետք է լինեին, բայց կամ բարձրաստիճան մարդկանց մասնակցության պարիտներ, որ ներկաներին շոկոլադ հյուրասիրային։ Եվ հենց այս ժամանակ էր, որ միայն հարուստների տներում էր գտնվում այս հրաշք մեթոդը, որ դրամատրություն էր բարձրացնում, որին դիպչել, ինչպես Վլադը ներկայացրեց, դեռ այն տարիներին մեծ ցիրք էր, անհրաժեշտ։ Քանի որ հենց այս ժամանակ ռուսական հուշագրերի արտադրամասեր չկային, սա էր պատճառը, որ ավելի քիչ էր տարածքում հայտնվում նույն ինքը՝ Մոսկովսկայա կոնֆետկան։ Տեսնում ես, ժամանակները փոխվում են, բայց այդ շոկոլադը չի փոխվում անհետ։ Իսկ այս Շվեյցարիայում եւ Գերմանիայում ամենահայտնի կոնֆետը պրալինեն է, սիրելի հեռուստադիտողներ, դրանք տապակած ընկուզեղենը շաքարավազի հետ խառնված միջուկով կոնֆետներն են։ Կոնֆետների այս տեսակը ստեղծել է Ժան Հեաուսը 1663 թվականին։ Միջազգային խոհարարական շուկայում էլ մեծ ճանաչում գտավ եւ իշտեղը գրավեց Master Food ընկերությունը 800 կիլոգրամ քաշ ունեցող կոնֆետների տուփի համար։ Վլադ, կարող ես մտածել տուփի երկարությունը ինչքան կարող ես լինել։ Չեմ էլ ուզում պատկերացնել։ 2.54 մետր, իսկ լայնությունը 1.5 մետր։ Միայն տուփի բարեկամները, հա թե ինչպիսի հրաշք մեթոդ էր։ Իհարկե դրանից հետո կարծում եմ Գինեսում ավելի շատ կոնֆետներ են տեղ գրավել, մի օր էլ դրա մասին խոստանում եմ անդրադառնանք։ Այ եւս մեկ ռեկորդ անհայտ, որի մասին շատ է խոսվել, Գամի Բիր Ֆակտորի հրուշակեղենի այդ արտադրամասի աշխատակիցները պատրաստել են 633 կիլոգրամ քաշ ունեցող աշխարհի ամենամեծ կոնֆետը, այն ուներ 1.68 մետր բարձրություն, կոնֆետի պատրաստման համար պատվիրվել է հատուկ այդ մեծ կաղապար, որի մեջ կարողանային տեղավորել այդ ծավալը, եւ որի այդ քաշը կազմել է 4 տոննա։ Բրավո։ Հարգելի հեռուստադիտողներ, կարծում եմ չկա մեզնի յուրաքանչյուրը, ով չի կերել չուպաչուպս։ Կերես չուպաչուպս։ Ես նույնիսկ հիմա եմ ուտում չուպաչուպս։ Փաստորեն հնարավոր է, որ մի օր դու թռնես Մարս մոլորակի վրա կամ առհասարակ զբաղվես տիեզերագնացությամբ։ Չի բացառվում։ Չի բացառվում, որովհետև չուպաչուպսը հենց անկշռության պայմաններում գտնվող միակ կոնֆետն էր, որը 1995 թվականին ստեղծվեց, եւ որի մեղավորը Չակերտավոր Միր Կայանի տիեզերագնացներն էին, ովքեր խնդրել էին իրենց կոնֆետ ուղարկել, եւ նրանց ուղարկվեց հենց չուպաչուպս կոնֆետը։ Երկրի վրա թրիչքների կառավարման կենտրոնում ընդունվեց որոշում, որ անկշռության պայմաններում ամենաապահով կոնֆետը դա չուպաչուպսն է։ Այնպես որ եթե չուպաչուպս, ուրեմն ուղղություն դեպի թրիչք, տիեզերք։ Իսկ այ ամենազարմանալի կոնֆետները անհայտ պատրաստում են Ֆինլանդիայում, այդ Ֆինլանդիայում կան գարեջրի հետ օգտագործվող հատուկ աղի կոնֆետներ։ Ոյ։
Բացի այդ, ֆինները աշխարհին զարմացնում են նաև իրենց նավթի համ ունեցող այդ թթու միջոկով կոնֆետներով։ Չեմ էլ պատկերացնում, թե ինչպեսի համ կարող են դրանք ունենալ, չնայած մենք այն սերունդն ենք, ովքեր ժամանակին մաստակի փոխարեն, չգիտես ինչ էր ծամում, չգիտեմ դուք ծամել եք թե չէ։ Մազուտ։ Գուդրոն։ Գուդրոն։ Գուցե հերոստատիտողներից շատերը դա հիշեցին։ Իսկ ԽՍՀՄ-ում ամենահայտնի կամ այդ կոնֆետը սիրելի հերոստատիտողներ, դա կարծում եմ, որ նույնիսկ աշխարհահռչակ ծտի կաթն է, որը մինչև օրս մեր շուկաներում լի է։ Դրանց պատրաստման համար օգտագործվում է ագար-ագար, որը ստացվում է այդ ծովային բույսերից։ Իհարկե, մեր սիրելի կոնֆետների ու այս ամենի հիմքը հանդիսացող շոկոլադի մասին շատ պատմություններ կան, լեգենդներ կան, նույնիսկ կանայք կան, ովքեր իրենց գեղեցկությունը հենց սահմանել են շոկոլադի առկայությամբ, ընդունելով շոկոլադե վաննաներ, ուտելով անընդհատ շոկոլադ, բայց մենք բոլորս իրականում գիտենք, որ ամենաճիշտ շոկոլադը դա հենց դառը շոկոլադն է։ Մենք էլի բաներ գիտենք, էլի փաստեր գիտենք շոկոլադի մասին, բայց այս ամենը մենք կխնդրենք, որ ներկայացնի մեր գործընկերուհին ու ասի, ինչու են մարդիկ ուտում շոկոլադ, սիրում են ուտել, թե չէ։ Կակաոն համարվում էր ծառերին աճող հարստություն, որի աստվածային պտուղներին վերագրվում էին ամեն տեսակ բուժիչ և նույնիսկ միստիական հատկություններ։ Այդ հավատալիքներից, թե շոկոլադի նկատմամբ ունեցած թուլությունից ելնելով, դեռևս Մոնտեսումա ցեղապետն իր ոսկյա բաժակով որական մոտ 5 անգամ իրեն թույլ էր տալիս երկրի երեսին վայելել երկնայինը՝ շոկոլադ ըմպելիքը։ Եվ բացառված չէ, որ նաև մյուս առաջնորդները հաստատ կտատապարտեին այն եվրոպացիների տգիտությունը, ովքեր վախենալով շոկոլադի վնասակարությունից պետք է զրկեին իրենց այն վայելելու հաճույքը։ Գերմանացին տարեկան ուտում է 8 կիլոգրամ շոկոլադ, անգլիացին և բելգիացին 9 կիլոգրամ, շվեցարացին 11 կիլոգրամ, ֆրանսիացիները միայն Սուրբ Ծննդյան տոներին ուտում են 36,000 շոկոլադե կոնֆետ, որոնք իրենց քաշով 4 անգամ գերազանցում են Էֆելյան աշտարակի կշիռը։ Ժամանակակից ամերիկացիների 90%-ը շոկոլադ է ուտում ամեն օր։ Աշխարհում ամենածանր շոկոլադը կշռել է 2280 կիլոգրամ, ներկայացվել է 2000 թվականին Թուրինում, իսկ ամենամեծ շոկոլադը ունեցել է 8.5 մետր բարձրություն, պատրաստվել է Բարսելոնում 1991 թվականին։ Շոկոլադի բուժիչ հատկությունների շնորհիվ վերջին ժամանակներում ավելի մեծ հեղինակություն են ձեռք բերել շոկոլադե հանգստավայրերը, որտեղ շոկոլադով հիմնականում բուժում են դեպրեսիաներից։ Այսօր տուրիստական շատ գործակալություններ չեն վարանում իրենց ծրագրերում ներառել այցելություններ շոկոլադի սրճարաններ, որտեղ շոկոլադը կարելի է ճաշակել ոչ միայն իբրև դեսերտ, այլև որպես սնունդ։ Լուվրի ստորգետնի առևտրական ցուցասրահում քաղցր օրերի շրջանակներում ցուցադրվում են իսկական գլուխ գործոցներ, որոնք ստեղծում են ֆրանսիական շոկոլադի նորաձևության վարպետները։ Սակայն սրահի ամենավառ իրադարձությունն է համարվում 15 հայտնի նորաձևության տների ստեղծած շոկոլադե զգեստների ցուցադրությունը։ Եվրոպացի այս մոդելագործներին ձեռնոց են նետում նրանց ամերիկացի պաշտոնակիցները։ 1998 թվականին Նյու Յորքում կայացած ցուցադրությունը վտանգեց եվրոպացիների մենաշնորը, այնտեղ հատկապես ցնցող էին շոկոլադե կորսետները, զարդերը, հարսանյաց զգեստը։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Մենք վերադարձանք տաղավար սիրելի հերոստատիտողներ և այժմ կլսենք տատիկի կողմից մեզ ուղված խորհուրդները։ Խորդորը, կոչը, չէ՞։ Այն էլ շատ կարևոր կոչ սիրելի հերոստատիտողներ, քանի որ այսօր խոսելու ենք ընկույզի այդ կարևորության, նրա օգտակար հատկությունների մասին։ Այսպես, հունական ընկույզը մեղրի հետ համարվում է աստվածների սնունդ, սիրելի հերոստատիտողներ, արևելյան բժշկությունը համարում է, որ այն ամրապնդում է սիրտը և լյարդը։ Այդ դրա կանոնավոր օգտագործումը շատ լավ է նաև հիշողության համար, այն բարելավում է հիշողությունը անհայտ, և եթե դու և կամ ես և մյուս մեր հերոստատիտողները ունեն հիշողության խնդիր, ապա կարող եք օգտագործել ընկույզը այդ մեղրով խառնած այդ խառնուրդը, և այն անպայման կբարելավի ձեր հիշողությունը։ Այդ ընկույզի օգտակար հատկություններից է նաև անկայուն ժամանակներում էլ շատ են նկատվում նրա օրգանիզմում տատանումները, օրինակ յոդի այդ ֆոնի պակասը, որը օրգանիզմում բացակայում է, դրա խնդիրը շատ են ունենում կանայք, հատկապես նաև լորացիները, եւ մեր կլիմական դիրքով պայմանավորված մեզ շատ ընկույզ ուտելը պետք։ Այն իսկ ինչպես արդեն նշեցի նրա օգտակար հատկությունների մասին, ընկույզի մեջ շատ են սիրելի հերոստատիտողներ յոդը, եւ այն օրգանիզմը այդ յոդի քանակը բալանսավորում է, այնպես որ ավելի հաճախ օգտագործեք ընկույզ։ Բայց երբեք չպետք է չափաբաժինն ավելացնել, որովհետեւ այն եւս արդեն վտանգավոր նորմի կհասցնի ձեզ։ Ընկույզի ոչ
միայն պտուղներն են օգտակար մեր օրգանիզմում հարգելի հեռուստատողներ, նաև հենց ընկուզենու տերևները։ Ընկուզենու տերևները կարելի է պատրաստել նրանց առկայությամբ թուրմ և օգտագործել մի շարք հիվանդությունների համար։ Ընկուզենու տերևներն օգտվում են և բուժում են ինչպես սկլերոզը, տուբերկուլյոզը, ռախիտը, նաև երակների հետ կապված խնդիրներն են նրանք նվազեցնում կամ գոնե չեզոքացնում, եթե նախնական փուլում է գտնվում մկանային ցավերը կարող է ևս այդ թուրմը հանգստացնել և ամենակարևոր կետերից մեկն է նաև ոտքերի հոգնածությունը։ Այնպես որ եթե շատ ճանապարհ եք գնացել կամ պարզապես երկար ժամանակ երթևեկել եք և ոտքերը սկսել են հոգնել, ուրեմն հաճախ, հատկապես վարորդներին է թույլատրվում և հորդորվում, որպիսի պատրաստեն ընկուզենու տերևներով թուրմ և դրանով պատրաստված լոգանքը անպայման կոգնի ձեզ ոտքերի ցավից ազատվելու համար։ Եվ արտաքին գործարության մեջ ևս մտնում են թուրմը, արտաքին գործարությունն ասելով նկատի ունենք մաշկի առանձկականության մասին և իհարկե ավելի երիտասարդ կարող է պահել մեզ բոլորիս հրաշակա փայլ, հրաշքով սկսվող բոլոր բարերի համար ընկույզը։ Ու թե էլ ինչի համար է պետք ընկույզ ուտել և ինչ է իրենից ներկայացնում այս հրաշք ուտելիքը, պարզել է մեր գործընկերուհին։ Այնպես որ մնացեք մեզ հետ և դիտեք նրա օգտակարության մասին, սիրելի հեռուստադիտողներ։ Ամերիկացի գիտնականներն ուսումնասիրություններ են կատարել ու պարզել, որ ընկույզը շատ հարուստ է ճարպերով, դրանցով լրիվ կարելի է փոխարինել յուղոտ ուտելիքները։ Ասվածը վերաբերում է հատկապես նրանց, ովքեր փորձում են սննդակարգ պահել։ Ընկույզն արժեքավոր է նաև հակաօքսիդանտներով, դրանք նպաստում են շականակյագեղձի ու կաթնագեղձի քաղցկեղային հիվանդությունների վտանգի նվազմանը։ Ընկույզ ուտել չի առաջարկվում այն մարդկանց մոտ, ովքեր մաշկային հիվանդություններ ունեն, դա կարող է սրացում տալ, օրինակ պսորիազը, նեյրոդերմինտը ու էկզեմաների տարբեր տեսակներն այս շարքից են։ Ընկույզից պետք է հրաժարվեն նաև ալերգիաների հակում ունեցողները, և ընդհանրապես մեծ քանակությամբ ընկույզ նույնպես օգուտ չի կարող տալ։ Ընկուզենու տերևների թունդ եփուկով կարելի է մազերին երանգ հաղորդել։ Ցեցը, ճանճն ու մոծակները չեն սիրում ընկուզենու հոտը։ Փոքր չափաբաժիններով այդ հոտը մարդուն հաճելի է, սակայն մեծ չափաբաժինը կարող է գլխացավ առաջացնել։ Կանաչ մատխաշ ընկույզը կյանքը դրական հունի մեջ է գցում։ Ընկուզենու միջուկը նման է ուղեղին և դրա պատճառով Բաբելոնում նրանց օգտագործում արգելվել է։ Քրմերը համարում էին, որ ուտելով այդ ընկույզները մարդը կարող է արագ իմաստանալ։ Սյուզաննան Ալբանդյան, Վատսենյակ։ Սիրելի բարեկամներ, դուք գտնվում եք 3w.fortuna.tv.am online մեր հարթակում, կամ գտնվում եք ձեր հեռուստաէկրանների մոտ ու դիտում եք Fortuna-ն, կամ էլ YouTube-ի մեր տիյութում եք Fortuna 1 TV։ Ասելիքս ինչն է, ամեն ինչ կարելի է գտնել փնտրելու միջոցով, փնտրեք մեզ մեր online հարթակներում Fortuna 1 TV, 3w.fortuna.tv.am և իհարկե բոլոր սոցիալական կայքերում գտեք Fortuna-ի բոլոր հաղորդումները։ Եվ առավոտյան, որ արթնանում եք ու տեսնում եք, որ աշխատանքային օր է, մի զլացեք, վերցրեք հեռակառավարման վահանակը 9:30-9:25, հասցրեք լցնել ձեր սուրճը ու շտապել հեռուստաէկրանների մոտ։ Այստեղ գտնվող յուրաքանչյուր ոք ձեզ ասելու է բարի առավոտ։ Բարի առավոտ, եթե հենց նոր գտնվեցիք մեր ուղեկցությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ մենք կլսենք, թե հոկտեմբերի 25-ին ինչ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունեցել, և կարծում եմ, որ առաջինը դրա մասին մեզ կիրազեկի իմ գործընկերուհի Անահիտը։ Այն, որ հոկտեմբերի 25-ը տարվա 298-րդ օրն է, արդեն իրազեկում եմ։ Իրազեկում եմ նաև այն մասին, որ տարվա վարտին մնում է ոչ ավել, ոչ պակաս 67 օր, ու 67 օր հետո պետք է ասենք տոներն են մոտենում, ծախսերն են շատանում։ Այդ ժամանակ 67 օր հետո արդեն էլ չենք ասի, որտեղ ծախսերն արած կլինեն, տոները մոտեցած կլինեն։ Լավ, 65-րդ օրը։ Լավ։ Եվ ինչով է առանձնացել այսօրը պատմության մեջ, 1913 թվականի այսօրն է ծնվել հայ քաղաքական գործիչ Անտոն Քոչինյանը։ 1917 թվականի հոկտեմբերի 25-ին է տեղի ունեցել բոլշևիկյան հեղափոխությունը, որը կարծում եմ շատ մեծ բեկումնային իրադարձություն է եղավ թե այդ ժամանակ և հետագայում պատմության մեջ շատ մեծ դեր թողեց։ Ղազախստանի Հանրապետության օրն է այսօրը, նաև բասկերի երկրի օրն է հոկտեմբերի 25-ը։ Շատ հրաշալի լուր ուգանդացիների համար, Անահիտ, 1962 թվականի այսօրը Ուգանդան դարձավ ՄԱԿ-ի անդամ։ Ինչ ես ասում, պաստորին դարձավ, հա պաստորեն։ Դարձավ։ Գոհաբանության օրը տոնում են Գրենադայում։ 2000 թվականի հոկտեմբերի 25-ին Ռուսաստանի օտուժի Իլ-18 ինքնաթիռը Բաթումի մոտ բախվում է լեռնային և զոհվում է 84 մարդ։
Մաղթում ենք, որ հենց այսօր պատմության մեջ ավելի դրական ու բարի իրադարձություններով գրանցվի հարգելի հեռուստատողներ, իսկ թող ձեր կյանքում հոկտեմբերի 25-ը բերի միայն սեր, ժպիտ ու երջանկություն։ Եվ ևս մեկ կարևոր փաստ այսօրվա հետ կապված, որը անպայման կհետաքրքրի Ֆորտունայի ֆուտբոլ ասեր այդ հեռուստադիտողներին, 2014 թվականի այսօրն է տեղի ունեցել Էլ Կլասիկոն։ Հատկապես ֆուտբոլ ասեր Ֆորտունա հեռուստադիտողներին, Ֆորտունայի ֆուտբոլ ասեր հեռուստադիտողներին, ինչ որ ակնարկ չունես ասելու առաջիկա մենք ֆուտբոլային հեռարձակում չունենք։ Բացառիկ հնարավորությամբ։ Իհարկե մենք յուրաքանչյուր շաբաթ և կիրակի ունենք ֆուտբոլային հանդիպումներ, իհարկե չեմ ասում բացառություններ լինում են, երբեմն երբ որ նրանք արձակուրդում են լինում կամ ազգային հավաքականների խաղերում, այնպես որ յուրաքանչյուր շաբաթ կիրակի միացեք Ֆորտունային, մենք անպայման մի քանի օր շուտ ձեզ կտեղեկացնենք, թե ինչ հանդիպումներ ունենք և դուք կդառնաք մասնակիցը մեծ ֆուտբոլային տոնի։ Պաստորեն, երբ որ երջանկության մասին խոսեցի, երջանկություն կարող են ունենալ նաև ոչ միայն բաց սենյակի ներսում, նաև շաբաթ և կիրակի ֆուտբոլային հանդիպումներով։ Միանշանակ։ Այսպիսին էր այսօրվա բաց սենյակը, մաղթում ենք, որ օրն առանձնանա դրական իրադարձություններով, որ այսօրվա ձեր սպասելիքներն օրվա հետ կապված միմիայն արդարանան և թող այսօրվա համար նախատեսված բոլոր քաղցրեղենը ձեզ հասնի, իհարկե բոլոր իրադարձությունները ընկույզը, ամփոփելով հա մեր հաղորդումը քաղցրեղենը ընկույզը, բոլորը միասին, ինչից ենք խոսել, կոնֆետները, բոլորը միասին լինեն ձեր ֆուտբոլներին։ Ֆուտբոլի մասին էլ չեք մոռանում, դա միայն Ֆորտունա եթերում կարող եք տեսնել ամենալավ ֆուտբոլները, շաբաթ և կիրակի օրերին ֆուտբոլային հանդիպումները, իսկ միացած օրերին բաց սենյակ։ Այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, շարունակեք մնալ Ֆորտունայի հետ և մենք մեր բազմաբովանդակ մյուս հաղորդումներով անպայման կլցնենք ձեր օրը։ Իսկ այսօր բաց սենյակում ձեզ համար սիրով աշխատեցին Վլադ Ավոյանը և Անահիտ Կարապետյանը, սիրելի հեռուստադիտողներ։ Կհանդիպենք, ձեզ պաչիկներ ու հաջողություն։